Շարունակենք վերադառնալով մեր մարզիկներին։ Բռնցքամարտի Հայաստանի հավաքականը եւս 1 անգամ տպավորիչ ելույթ ունեցավ Բուդվայում կայացած Եվրոպայի գավաթում, մերոնք նվաճեցին 1 ոսկի, 1 արծաթ, 4 բրոնզ ու թիմային հաշվարկում զբաղեցրին 3-րդ տեղը։ Տղաների պայքարի ու գրանցած արդյունքների մասին կզրուցենք մեր ընտրանու գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանի եւ բռնցքամարտիկ Նարեկ Մանասյանի հետ։ Բարի երեկո։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բարի երեկո, իսկապես շատ ուրախալի է նման արդյունքները եւ Iarcă gavate e voske medale în arăchi. Paul Gamalian, inci pisineș, Europa e aia sa arașnițună, inci când atacam că tacta ganerie lui Tin, aș fi arnelov naiv în hangama că vor tima în arașnițună, mă expagați în ghieror tere. Snora Calțion, Snora Vrele Amar, vreme Europa e gavate în mărțumere, aia șat uже cazmover, când vor Europa e confederație, mărțan canai fonda, așa, e că le masna excelent. Olimpiancan Hagheri, Marțan Kakirnera, Ashkari Championer, Europa Championer. Park Paika, regele șat, tej, atenția sem. Park Asomir Teganer, Cistrin Iran, Slav Kogumic. Iar că Kain, minus nerv, ai pe sasas. Bait, Park Asomir Teganer, Masnak Sinlav, Nerkaia, Narek Manasian, ele sunt petuționeri, gravele în Kierortev. Bait, este ega, mer, nahapatra stakan, Aracipula, vor miustari Kaina. Iar cu Marțașar, Olimpiacan, Varcanișe, Meg, Stugenec, Mertăganerin, Așcatenc, Avili la Vașcată, Snec. Dar dacă duc inci pe scaun pe Marțașar, Țer Hamar, Ev, Antanul Armam, pe Inesun, Meg, Kilogram, Cașa, Incar, Compa, care scrieți Carot, Iezra Pagicit, Vâciroroș, Arten, Mena, Martum, Iezra Pagicium, pe Cheiar, Cheita, Lați, Marzi, Chihet, Marțeic, Bați, Vâneați, Fatski, Pagerov, Naciner, ca ați avut, Ev, Nevaceți, Voskin. Aici pe scaun pe Marțașar, Țer Hamar. Հենց մրցաշարը առաջին մենամարտս ծախակողմյան բռնցքամարտիկ էր, մարզիչների հետ մշակեցին և ունեցա հաջողություն, երկրորդ մրցակիցս արդեն մեկ անգամ ևս ունեցել էի հաղթանակ, իր հետ մրցելուց, նույնը ստացվավ ստեղ, իսկ իտալացի բռնցքամարտիկը վնասվածք ուներ, չներկայացավ, իր այդ փորձ ունեցել եմ էլի մասնակցելու, մրցելու, և դեռ մեր շատ է լինում, որ մենք իրար հետ հանդիպում ենք, ուրիշ մրցաշարում և նույնպես ստվմակը հանդիպենք։ Նարեկ, եթե չեմ սխալվում, միմյանց միջև, այդ իտալացու միջև 5 մենամարտ է եղել մինչ այս, և բոլոր դեպքերում 4-ն է եղել, 4 մենամարտ։ Եթե չեմ սխալվում, բոլոր դեպքերում արդեն է ձեր մրցակիցը, հետաքրքիր է նա այսպես գլխացավանք է դարձել ձեր համար, ինչպես էիք պատրաստվել այդ մենամարտին և արդյոք վստահ եք, որ ռևանշը լինելու է, կայանալու է։ Իր հետ մրցակցելիս ֆինալում երբեք չենք հանդիպել, ինձ թվում է ֆինալը էլ ավելի է ոգևորում, լրիվ արդեն այնտեղ տրամադրվածությունը ուրիշ է լինում, մանավանդ այս մրցաշարում լավ պատրաստվել էի, սենց ստացվեց և ունեցավ ոսկին, ուրախ եմ դրա համար։ Ես ավելացնեմ, մենամարտից առաջ գիշերը Նարեկի հետ զրուցում ենք, ես տեսա Նարեկի աչքերի մեջ, նա պատրաստ էր ռևանշ։ Բայց ցավոք սրտի իտալիացին դուրս չեկավ ռինգ, լուրջ վնասվածք ստացել, Կիսայի զրապակիչում հակառակորդ եղել է ռուս բռնցքամարտի, ահագին տրավմա արեց։ Սովորական կյանքում է իտալիացին ակտոն սերվա մանգալի, երևի բժիշները ասին վտանգավորը թե ինչ, բայց գիտեք ինչ, անկախատեսել է բռնցքամարտիկը, բայց մեկ սպասում եք ու պատրաստենք Նարեկի հաղթանակը։ Ըստայմ առջևում դեռ կունենաս հնարավորություն։ Այժմ առաջարկում եմ նաև դիտել Եվրոպայի գավաթի մասին մեր գործընկեր Նարինե Մելիքյանի ամփոփիչ ռեպորտաժը և շարունակենք։ Գավաթը Կարեն Աղամալյանի ձեռքին է, առաջին դափնին էլ հասնում է նրան։ Բռնցքամարտի Հայաստանի հավաքականը Բուդվայից անհատական պայքարով առաջին անգամ անցկացվող Եվրոպայի գավաթից վերադառնում է 6 մեդալով և թիմային հաշվարկի 3-րդ տեղով։ Թիմը
Եվրոպայի գավաթակիր դարձավ Նարեկ Մանասյանը, աշխարհի ու Եվրոպայի բրոնզե մեդալակիրը մեկնարկել էր 4-րդ եզրափակիչում ալբանացի Գելյան Ռայկուի նկատմամբ հաղթանակով։ Կիսաեզրափակիչում 92 կիլոգրամ քաշային բռնցքամարտիկի ոչ այդքան թեթև ձեռքով մրցաշարը լքեց հույն Վաքկան Նանիջանյանը։ Եզրափակիչում Նարեկը պետք է մրցեր Իտալիան ներկայացնող Ազիզ Աբես Մուհիդինիի հետ, ով մինչև այս միշտ հաղթել էր Մանասյանին, սակայն այս անգամ իտալացին չներկայացավ մենամարտին, պատճառաբանելով նախորդ մրցավեճում ստացած վնասվածքը։ Նարեկն էլ հայկական երագույնի և հայ երկրպագուների ներկայությամբ ստացավ ոսկե մեդալը։ Պատվարտակի երկրորդ աստիճանին կանգնեց Ռուդոլֆ Գարբոյանը, 51 կիլոգրամ քաշային բռնցքամարտիկը եզրափակիչում զիջեց ռուս Բայեր Բատլայևին, խանգարեց վնասվածքը։ Բրոնզի արժանացավ Ռաֆայել Հովանիսյանը, Եվրոպայի փոխ-չեմպիոնը պայքարը սկսեց 1/8 եզրափակիչից, որտեղ 5-0 հաշվով և 2 նոկդաունով հաղթեց մոլդովացի Դմիտրի Կոսկյուգին, իսկ 4-րդ եզրափակիչում բուլղարացի Քրիստիան Ստեֆանով Դիմիտրովին, կիսաեզրափակիչում սակայն զիջեց Բելարուս մրցակցին։ Երկուազարկսաներեքի անաջողություններին վերջ դրեց Արթուր Բազեյանը, աշխարհի առաջնությունում և եվրոպական խաղերում մրցանակակից չդառնալուց հետո Եվրոպայի փոխ-չեմպիոնը Մոնտենեգրոյում դարձավ բրոնզե մեդալակիր։ Օգոստոսին ուսանողական սպորտի աշխարհի առաջնությունում չեմպիոն դարձավ Ռուսլան Ասլիկյանը, 54 կիլոգրամ քաշային մարզիկը լավ մարզավիճակով մեկնեց Մոնտենեգրո և չնայած երիտասարդ տարիքին նույնպես դարձավ մեդալակիր, այս անգամ նրա կրծքին բրոնզե մեդալ էր։ 34 տարեկանում կարիերայի առաջին միջազգային մեդալը նվաճեց նաև Բարեղամ Հարությունյանը։ Նարինե Մելիքյան, Վինյուս։ Պարոնայք, իսկապես հպարտության զգացողություն է առաջացնում այս մեդալը, ես կբռնեմ, այսպես թող բոլորն էլ տեսնեն, կխնդրեմ նաև ձեզ ամփոփեք Նարեկի ելույթը ոչ միայն այս Եվրոպայի գավաթում, նաև ընդհանուր տարին Նարեկի համար ինչպիսին է, չմոռանանք նաև աշխարհի առաջնությունում Նարեկի նվաճած բրոնզը։ Իհարկե, ես ինչ պետք է մոռանանք, դա ամենալավ մեծ արդյունքն է մինչև հիմա, այսինքն Նարեկի կողմից աշխարհին բրոնզե մեդալակիր, դա մեծ պատիվ է բերում։ Անպապելը ասեմ, ոչ թե միշտ դժգոհամելում, օրից օր, տարից տարի Նարեկի սպասում եմ ավելի շատ։ Առջևում սպասում է վարկանիշային մրցուններ, որտեղ պետք է Նարեկը արժանանա վարկանիշին ու գնա դեպի Օլիմպիադա մեդալի հետևից։ Նարեկը շատ աշխատասեր տղա է, մի քիչ սխալները դանդաղ ուղում, լսողը, աշխատողը, ես բան չունեմ, ասենք ավելնոտ պահանջ եմ իրանից, իսկական պրոֆեսիոնալ բռնցքամարտիկա, այսինքն այդ իմաստը, որ նա իրան գործը անում է, ես կյանքով ապրում այսօր, սպասում ենք ավելի բարձրացումներ։ Նարեկ, հետաքրքիր է նաև ձեր կարծիքը, երկու կողմի բաժանենք, որն է մենամարտերում ձեր հաղթաթուղթը և որն է ձեր թերությունը ձեզ, ինչն է խանգարում։ Հաղթանակ, ընդհանրապես հաղթանակից հետո, առաջին մենամարտից հետո, մեր առաջինն այն ծավալած անները լինում։ Ընդհանուր այս մրցաշարին այդ առաջի հաղթանակից հետո ավելի բացվեցի ու հենց այդ ավելի լավացնում և սխալները շտկում ենք և ռինգում քեզ զգում ես արդեն մյուս մրցաշարին, արդեն մյուս մենամարտին արդեն պատրաստ ես լինում։ Շատ լավ, պարոն Աղամալյան, մինչ մեր մյուս մեդալակիրներին անցնելը, առաջարկում եմ փոքր խոսենք եվրոպական խաղերից, որը օլիմպիական վարկանիշային էր, բայց ցավոք մենք այդտեղ այդքան էլ հաջող ելույթ ունեցանք, մեդալ չնվաճեցինք, ի՞նչն էր պատճառը, որ մերոնք չկարողացան իրենց մակարդակին համապատասխան ելույթ ունենալ։ Եթե վերադառնանք այդ Պոլշայի վարկանիշային օլիմպիական խաղերի մրցումներին, այս մրցումներից առաջ ցավոք ստի ԱԻԲ-ի կալենդարը տենց էր ստեղծված, որ 25 օր առաջ մեկ մասնակցեցինք աշխարհի չեմպիոնատին ու նույն սաստավով մեկնեցինք Պոլշա։ Տեսեք, մեր 7 տղաները 4-ը մտան Արսեն Չերտերցյանով, որտեղ մի բոյ լանում են, մի մենամարդ ստանում են ուղեգիր։ Չերիք էս տղաներին, որոշտեղ կա կարողա մի քիչ ուրիշ ձևի պետք է պլանավորված լինել, որոշ բան կա, ես ամեն ինչ վերցնում եմ իմ վրա, երևի հետեր։ Իսկ դե, եթե վերադառնանք մեր մեդալակիրներին, սկսեմ Բարեղամից, Հարությունյանից։ Բարեղամ Հարությունյան, 48 կիլո, 34 տարեկան, աշխատասեր, 20 տարի է բոքսի մեջ,
Ես շատ եմ ուրախ իրան համար։ Նրան, այո, դեռ կանդրադառնանք։ Նարեկ, եվրոպական խաղերում դուք 1/8 եզրափակիչից դուրս մնացիք, այ հետաքրքիր է այս պարտությունից հետո, որքանով է հեշտ հոգեբանորեն վերականգնվել եւ արդեն գավաթային այս պայքարում ներկայանալ լրիվ ուրիշ տեսքով։ Հենց այս մրցաշարից հետո արդեն հեշտանում է, երբ որ ունենում ես հաղթանակ պարտությունից հետո, այդ ավելի գնահատվում է ու դու այդ արդեն վստահությունը բան նորից հետ է գալի ու ինձ թվում է կշարունակվի այսպես։ Ուներ այն գլխավոր սխալները, որոնք թույլ տվեցիք, հա, 1/8 եզրափակիչից դուրս մնալով։ Սխալներից մեկը ինձ թվում է այդ արագություններ, ում որ պարտվել էի, այդ մրցաշարից առաջ ես իրան հաղթել էի աշխարհի չեմպիոնատին, հա։ Ինքը ունեցավ առաջի օրը ծանր մենամարտ, իսկ ես մենամարտը չէի ունեցել, երկրորդ մենամարտը հենց իր հետ էր, առաջի մենամարտը հենց իր հետ էր։ Ինձ թվում է հենց այդ սկզբում, որ ասեցի, առաջի մենամարտից հետո բացվում է հենց այդ հետ էր։ Շատ լավ, վերադառնանք արդեն գավաթային պայքարին։ Պարոն Աղամալյան, մենք արծաթե մեդալագիր ունեցանք Ռուդոլֆ Գարբոյանի մասին է խոսքը, 51 կիլոգրամ քաշային կարգում նա ասավ միջև եզրափակիչ, ցավոք այնտեղ պարտվեց ռուս մրցակցին, գիտենք որ վնասվածք ուներ, ինչքանով էր լուրջ վնասվածքը, ինչքանով խանգարեց նրան։ Լուրջ վնասվածք էր, դաժե հարց կար, որ կարողա չմասնակցի, որովհետև եզրափակիչից առաջ բժիշկը իր հետ աշխատում էր, կարծես աշխատում էր, երկու օր առաջ էր աշխատում, թոքերը լավ չեն աշխատում։ Դաժե մեկ մտածում եմ գիշերը մասնակցի կամ չմասնակցի, բայց կամ այն որակներ ցույցվեց, ասեց անպայման ես պետք է մասնակցեմ, մանամանդ ես մի հատ պետք է նշեմ, որ հայկական համահայկը մեր կողքն է եղել, աջակցել է մեզ ու համար պայքարում դարվավ։ Մի քիչ զիջեց, մի քիչ, այդ էլ վնասվածքի պատճառով ես համոզված եմ, պաստորեն կարամ ասեմ, որ նա բարձմունքի լավ ֆորմի մեջ է հիմա, մի ամիս առաջ հաղթեց Անապայում միջազգային մրցաշար, շատ ուժեղ մրցաշար, հիմա էլ կպատրաստվի 22 տարեկանների Եվրոպա հրաշնությունը, ապրի Ռուդիկը, այդքան բան կարամ ասեմ։ Մարտիկի նման պայքարեց եզրափակիչում, եթե չլիներ այդ վնասվածքը, մի քանի գլուխ բարձր կլիներ մրցակցից։ Իր ելույթի մասին ու գրանցած արդյունքի մասին Վինյուզը զրուցել է նաև Ռուդոլֆի հետ, առաջարկում եմ լսել նրա մեկնաբանությունը և շարունակենք։ Այս մրցաշարին շատ լավ ենք նախապատրաստել իմ անձնական մարզիչ Գարիկ Բաղդասարյանի հետ, աշխատանքը տվեց իր արդյունքը, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև հավաքականի մարզիչներին։ Եզրափակիչում մի փոքր վնասվածք ունեի, որ ինձ խանգարեց ավելի լավ հանդես գալու, առաջիկայում ունենք 22 տարեկանների Եվրոպայի առաջնություն, որը տեղի ունենալու նույնպես Մոնտենեգրոյում, շատ լավ կնախապատրաստենք եւ ամեն ինչ կանենք լավ արդյունքի հասնելու եւ Հայաստանի Հանրապետության անունը բարձր պահելու։ Շատ լավ, խոսենք արդեն մեր բրոնզե մեդալակիրների մասին, սկսենք Ռաֆայել Հովանիսյանից, մեր 86 կիլոգրամ քաշային մարզիկը կիսաեզրափակիչում պարտվեց եւ բավարարվեց 3-րդ հորիզոնականով։ Պարոն Աղամալյան, տեսեք, 86 կիլոգրամ քաշայինը ոչ օլիմպիական քաշ է եւ այստեղ սովորաբար պայքարը այնքան համար չի լինում, որքան օլիմպիական քաշերում։ Ինչը խանգարեց Ռաֆայելին ավելի բարձր հարկի մեդալ նվաճելու համար եւ արդյոք կա մտադրություն ապագայում փոխելու նրա քաշը։ Բավ, առաջինը պատասխանեմ ձեր վերջի հարցին։ Գիտեք, մեկ 80 կիլոյում ունեմ ելել, ունենք լավ բրոնզկամարտիկ Ամբարսում Հակոբյանը, որս է տարվավ։ Գիտեք, ես կողմնակից եմ զուտ սպորտային բանով, շատ հնարավոր է, որ Հայաստանը առաջնության ժամանակ որը կկայանա հունվարի 15-ից 20-ը, Ռաֆայելը քաշը իջացնի ու ուժեղը պետք է մասնակցի վարկանշային մրցումներին։ Այստեղ ինչը խանգարեց Ռաֆիկին դառնալ չեմպիոն, նախ նա կիսաեզրափակիչում տարվավ այս մրցաշարի լավագույն բրոնզկամարտիկներից մեկին, Բելարուսին, որը նաև աշխարհի արծաթե մեդալագիրը, երկու մենամարտ անցկացրեց, էլի ոչ թե ծանր մենամարտ, համար պայքարում էր, գրեց լավ։ Մի ամիս առաջ էլ, մի ամիս թե 25 օր առաջ Հունաստանում միջազգային մրցաշարը Ռաֆոն կրեց։ Հիմա գիտեք ինչ, կա տուրներներ, որտեղ ոչ թե պարտադիր չի դառնալ չեմպիոն, դա մեզ համար ստուգատես էր։ Երեք մենամարտ անցկացրեց, լավա, իհարկե տարվավ ավելի ուժեղ բրոնզկամարտիկին, եթե տենց ասենք, բայց երկու մենամարտ անցկացրեց լավ,
կպատրաստվի նաև ինքը 22 տարեկանների Եվրոպայի հաշնության։ Իսկ ինչպես եք ամփոփում, հա, տղաների հետ, դուք արդեն որպես մարզիչ մրցաշարը, այսինքն լինում է սխալների, հա, գնահատում կամ այլ մրցաշարերից առաջ պատրաստվում եք, խոսում եք, ինչպես է տեղանում այդ process-ը, հա։ Պատրաստվում ենք, խոսում ենք, առանձին զրուցում ենք, ընդհանուր թիմի հետ ենք զրուցում։ Ստեղ կային տղաները, չեն ուզում, ասենք, նշեմ ովը ինչը, կարային ավիլա մասնակցեն։ Կան տղերքը, որ իրենցից, ասենք, հնարավորությունը բարձր է, բոքս է, սպորտը։ Ընդհանուր ասեմ, ես գոհ եմ թիմից, ես մրցումներից, բայց մեզ ավելի պատասխանատու մրցումներ է սպասվում, ես չեմ ուզում ուրախանամ, այդքան էլ ուրախանամ այդ արդյունքով, իմանալով, որ դեմը մեզ սպասում է առաջի լուրջ պատասխանատու մրցումները։ Մնացած, ասենք, տղաներից գոհ եմ, ամենադիպս ոնց նաև 30 պետության մեջ 3-րդ տեղ են գրավել ու մասնակցել ենք ոչ թե ամբողջ սաստավով, 70 կիլոգրամում մարդ չենք ունեցել, իհարկե գոհ եմ տղերքից։ Ռաֆայելի ելույթի մասին Վինյուզը զրուցել է նրա անձնական մարզչի Վլադիմիր Մարգարյանի հետ, լսենք Մարգարյանի մեկնաբանությունը և շարունակենք։ Լավ պատրաստել ենք Եվրոպայի գավաթին, Ռաֆայելը լավ տրամադրված և գերազանց վիճակում մեկնեց Եվրոպայի գավաթ, սպասելիքները մեծ էին, հաղթահարեց երկու մենամարտ, հաղթահարեց, երրորդը 2021 թվականի աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր Բելարուս մարզիկներ, ընդհանուր մենամարտը լավ ընթանում էր, երկրորդ ռաունդին հարված բաց թողեց, չնայած որ այդպեսի ծանր հարված չէր, և դատավորը որոշեց, չգիտեսխի, մի քիչ այդ անհասկանալի էր, Ռաֆայելը ուժը լավ վերականգնվել էր, պետք է շարունակեր, ու դատավորը որոշեց կանգնացնի։ Եվրոպայի գավաթի բրոնզ նվաճեցինք, էլի վաճի, մյուս անգամ փորձենք ոսկի նվաճել, Ռաֆայելը չհանձնվող տղայա, կաշխատենք սխալների վրա, որպեսզի մյուս անգամ խնդիր չունենանք ոչ մի բրոնզ կամարտիկի հետ։ Տղաները միգուցե եվրոպական խաղից հետո բարկացած են և այսպես փորձում էին հնարավոր բոլոր մեդալները նվաճել։ Խոսենք մեր մյուս բրոնզե մեդալակիրների մասին՝ Բարեգամ Հարությունյան, Ռուսլան Ասլիկյան և Արթուր Բազեյան, որոնք նույնպես տպավորեցին, ցավոք պարտվեցին կիսաեզրափակիչում ու միայն 3-րդ աստիճանով պատվարդակի բարարեցին։ Ինչպես կամփոփեք նրանց ելույթները, պարոն Աղամելյան։ Բարեգամի մասին կարամ ասեմ միայն լավ բաներ, 20 տարի բրնցկամարտի մեջը հասավ, ոչ թե հասավ իր նպատակի, ապացուցեց, որ աշխատանք երբեք չի կորում։ Որովհետև 34 տարեկան է և կարծեմ միջազգային մրցաշարերում մինչ այս մեդալ չուներ։ Ոչ մի մեդալ չուներ։ Եվ սա իր առաջին մեդալն է, այսինքն տարիքը սպորտում դատավճիր չէ։ Այո, դա ինքը իր աշխատասիրությունով ապացուցեց դա։ Ես ասեմ, եթե չներ վնասված, կարծեմ մենք, ես չեմ ուզում երրորդ անգամ ասեմ մեր տղաներից, ասենք, այս մեկը վնասված կա ունեցել, մեզ այս մեկը վնասված կա ունեցել, եթե չլներ վնասված, որը խանգարեց իրան, գիտեք, բաքսյորը, որ ասենք, բրնցկամարտիկը, որ ասենք, վնասված կունի մենամարտի ժամանակ, նա իրան այդ վնասվածքը խանգարում է իրան, կենտրոնանա հակարակորտին, կենտրոնանա ռինգում, հասկանում եք, դաշտը լավ չի տենում, մտածում եմ, ոնց այդ վնասվածքի պատճառով բոյը չդադարացնեն, այն միայն ես խանգարեց իրան, որ երկրորդ ռաունդը ես մենամարտի 5 մրցավարել տվել են հաղթանակը իրանը։ Բազյան Արտուրի մասին ասեմ, որ անձամ ես ավելի շատ բաներ սպասում իրանից, չնայած ծանր մենամարտները անցկացեց, որ տարվավ իսպանացու մրցակցին կիսաեզրափակիչում, անցյալ տարի Սլովենիայում միջազգային տուրնիրը նա համարյա կարելի ասել մի ձերով կրեց, ստեղ որոշ բաները իրան չի երիքեց։ Որոշ բաներ, այդ որոշ բաների համար ինքը գիտի, ես գիտեմ, մեկ ահագին զրուցել ենք ու ասել ենք, դա լավ է, որ մեկ զրուցում եք ամեն բրնցկամարտիկ իմանա իրան սխալները ու ճանապարհը ոնց է։ Ասլիկյան Ռուսլանը, դա այս տարի գրեց չեմպիոն դարավ համաշխարհային օրիսիադա, այստեղ քաշը փոխեց 57-ից 54 ամենաերիտասարդ բրնցկամարտիկա թիմի մեջ, իրան էլ լավ ապագա սպասում, երևի քաշային պրոբլեմ ունեն, քաշի հետ կարգը, հետայտի ոչինչ։ Էլի հավատում եմ մեր բոլոր տղաներին ավելի առաջ կանցնեն։
Կարեք, հետաքրքիր է նաև ձեր կարծիքը Բարեգամի մասին, որպես ավակ ընկեր, որպես ամենատարեց ներկայացուցիչը մեր հավաքականում, և այս ամեն ինչի փորձը, այդքան տարիների աշխատանքը, և վերջապես նա մեդալ նվաճեց միջազգային հարթակում, ինչ օրինակ է նա երիտասարդների համար։ Նաև այնտեղ նշվում է, որ 34 տարեկան է, բայց Բարեգամին ճանաչելով և իր այդ մի սենյակում ենք մենք մնացել այս մրցումներից առաջ, իր էներգիան այնքան շատ է և այդ ցանկությունը, որ հենց ինքն է թիմը այդ էներգիան տալի, այդ տարիքը իր առումով կասեի, որ հենց 34-ի չի, իսկ ինչը այդ մեզ էլ տվեց հենց այդ թիմային թիմում հենց տվեց լավ էմոցիաներ, մենք էլ շատ ուրախացանք, որ վերջապես ունեցավ մեդալ, և կասեմ հենց ընդհանուր մենք թիմով շատ թիմը մեկս մեկի հաջողություններով շատ լավ ուրախանում էինք, աջակցում էինք, և հենց դա էր, որ թիմայինով մենք գրավեցինք երրորդ տեղը։ Շատ լավ, հետաքրքիր է նաև երկրպագունների մասով Բուդվայում կային շատ հայ երկրպագուներ, հայկական համայնքը շատ ակտիվ էր, դրոշներ երևում էին ամեն անկյունից, տրիբունաների, ինչքանով դա նպաստեց նաև մեր արդյունքներին։ Ես հենց իմ, ես ավելի շատ էին ոգևորում, և հենց միջև մենամարտները սկսել է իրանք նորից մեզ տեսել են, աջակցել են, վերջում մենամարտներից հետո էլ վերջում նորից հանդիպեցինք, շատ ուրախ եմ, որ այդպիսի հայեր ունենք, և ընդհանուր մենք որ երկիր էլ որ գնում ենք, ընդհանուր մեր հայ համայնքը միշտ մեզ աջակցում է, շնորհակալություն իրանց։ Հետաքրքիր է, պարոն Աղամելյան, նաև ձեր կարծիքը որպես հավաքականի գլխավոր մարզիչ, ինչքանով են տղաները մոտիվանում, այլ բան է նրանց կարծիքը, այլ բան է երկե ձեր կարծիքը, որ տեսնում եք, ինչքան են նրանց արդյունքները բարելավում։ Ճիշտ ասում եք նման ընդունելուց։ Նարեկը ճիշտ նշեց, որ ամենտեղ որ գնում եք, հայամայքը մեր հետ է միշտ լինում։ Ստեղ ես ասեմ, որ Բուդվայի հայամայքը այդքան էլ մեծ չէր, փոքր համայք էր, բայց միշտ հավաքվել եկել է։ Ու նրանք ասած, ոնց ասեմ, գործից հասկացող մարդ են, առաջի օրը, որ եկան դիմավորեցին, բան ասի տղաներ, մեկ զգում եք ձեր աջակցությունը, բայց քանի որ մրցում է գնում, տղերքին պահեք հանգիստ։ Կակ չէ բան, ասենք, գնանք ընդեղ, գնանք ստեղ, նրանք ոչ մի բանով չեք խանգարել, միշտ եղել են մեր կողքից ու աջակցել են այդ դրոշներով եկան, երեխեքով, ընտանիքներով եկան, դա իհարկե շատ մեծ պատիվը թեկուզ մեզ համար։ Շատ լավ, պարոն Աղամալյան, երկրպագուների հիշողություններում համոզված եմ դեռ երկար կմնան բրոնզկամարտի Եվրոպայի Երևանյան առաջնությունը, որտեղ իհարկե եղան մրցավարական սխալներ նաև, եթե դրանք էլ չլինեին, մենք գուցե ունենայինք ավելի շատ թվով մեդալներ և դրանց գույնը գուցե այլ լիներ։ Այո, արդեն պատմական էր։ Այս առաջնությունում կային նման սխալներ, շատ էին, քիչ էին, դրանք ու ինչ չափով խանգարեցին։ Ինչ որ վերաբերում է, ես ասեմ, որ մեր տղաներին դե բոքսը գիտեք, ոչ օբյեկտիվ, ավելի շատ սուբյեկտիվ մրցավարությունը։ Մեր տղաներից ոչ մեկը հաղթանակ չի խլել, մեր տղաներից։ Առաջ երթին ես չեմ ուզում գովազդային բան ասեմ, էդի իշնորիվ մեր ֆեդերացիա նախագահին Հովհաննես Հովսեփյանին, ինքը շատ մեծ պատիվ ունի Եվրոպական ֆեդերացիայում, ու ինչ որ մրցավարությունն էլ գնում է կամաց-կամաց դեպի լավ։ Մեր տղաներից հաղթանակ ոչ մեկից չեն խլել։ Կա են տենց բոներ, բոեր, հավասար բոեր, մեկ ասենք մեր տղեն ա կրել, հակառակորդը կասը մեր տղեն ա կրել, բայց յավնայի սենց հաղթանակ մեր տղաները չեն խլել։ Նարեք, մրցավարությունից գոհ ես թե դժգոհ։ Այո, գոհ եմ։ Ես ընդհանուր բաբշե մենամարտերից հետո, որ ասում ենք մրցավարների անարդարության, ես ճիշտ այդի մի քիչ կարողակ կողքից ուրիշ ձև լինի, բայց մինչև ես եղել այնց խանգարող հանգամանքներ, բայց ես մրցավ, ես առաջնությունում լրիվ մանամատ, որ ոսկե ունեցա։ Իսկ հոգեբանական տեսանկյունից մենամարտերից առաջ ավելի շատ ինչի մասին եք մտածում, որ այսպես նպաստի, ոչ թե խանգարի։ Լինում են դեպքեր, բազմիցս դուք էլ առիթ եք ունեցել վնասվածքով ռինգ դուրս գալու, հա, այն նման դեպքերում ինչի վրա եք փորձում կենտրոնանալ։ Դե այդ ընթացքում ավելի շատ կենտրոնանում ես այդ միջև այդ քննարկած պարապունքներին, ճիշտ պարապունքները, ոնց պետք է մենամարտես, դրանք ես վերհիշում։ Իսկ կենտրոնանալուց հենց վնասվածներից, եթե վնասված չի լինում, արդեն
այդ առումով բաբշե մտածելու բան չի լինում ու ես կասեի որ այս մրցաշարին տենց վնասվածներ չեղավ չնայած որ երկրորդ մենամարտըս մի քիչ ավելի մոտիկ տարածության մենամարտ էր գնում որտեղ տենց ունեցա քիչ վնասվածներ բայց այդ չխանգարեց ոչ միջայլոց բրոնզկամարտիկը որ մտնում արինք պետք է մոռանա ինչ վնասվածներ ունի Շատ լավ, եւ խոսենք նաեւ արչեւում սպասվող կարեւոր մրցաշարերի մասին, հատկապես նրանց, որոնք օլիմպիական վարկանիշային են լինելու, գիտեմ, մեզ համար հիմա շատ կարեւոր է հենց այդ այդպիսի վարկանիշ ձեռք բերելը, ի՞նչ մրցաշարեր ունենք արչեւում եւ ի՞նչ շանսեր ունենք մենք։ Ամս մի 25 օրից, 20 օրից մեկ նորից մեկնումեք նույն քաղաք Բուդվա, Չեռնագորի, որտեղ կկայանա Եվրոպա 22 տարեկանների առաջնություն։ Միջայլոց ասեմ շատ լուրջ ուժեղ մրցումա։ Անդեր կմասնակցեն այս տղաներից 3 հոգի բրոնզկամարտիկ, որոնք մտնում են ասնանոյի սաստավ։ Ինչ որ վերաբերում է օլիմպիական քաշերին, հունվարի մեջ, հունվարի 10-ից 15-ից 20-ը մենք անցկացնում ենք Հայաստանի չեմպիոնատ, որտեղ բոլոր առաջնամարտները, բոլոր բրոնզկամարտիկները պարտավոր են մասնակցել։ Բացառության Բաչկով Հովանեսը հիմա բուժվում է, մեկ կտենակի ոնց է գնում ընթացքը։ Ոնտեղ կորոշվի։ Կան, ասենք, քաշեր, որտեղ կան հավասար տղերքը։ Ով որ դառնա չեմպիոն, նա էլ կմեկնի առաջի այդ վարկանիշային մրցումները։ Դրանից հետո կերևա։ Երկրորդին ով կգնա կամ եթե մեկ նվաճում ենք, ասենք, վարկանիշ, այդ քաշում արդեն մեկ իրավունք ունենք մասնակցել։ Լուրջ մրցումը մեկ ամենայն լրջիստան եք պատրաստվել ու իհարկե մեր առջև դրված է խնդիր։ Մենք հասկանում ենք այդ խնդիրը։ Կանենք լավ։ Առաջի տեխնացուներից Մանասյան Նարեկն է։ Մտածե Նարեկ ջան։ Առաջին մրցաշարը, առաջիկա մրցաշարը որն է, որ մասնակցելու ես եւ ինչ մարզավիճակով ես մոտենալու։ Հայաստանի առաջնությունն է, որտեղ էլի նույն տրամադրվածությամբ մասնակցենք ու դրանից հետո արդեն օլիմպիական խաղերի վարկանիշային մրցաշարն է։ Շատ շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերջում միայն հիշեցնենք, որ Fast Sports-ին կարող եք հետևել ոչ միայն հեռուստա ալիքով, այլ մեր հավելվածի, Fast TV հավելվածի եւ մեր OTT հարթակի fasttv.am կայքի միջոցով։ Հավելվածը կարող եք ներբեռնել եւ Play Market-ից եւ App Store-ից կամ պարզապես կանավորել էկրաներին պատկերված QR կոդը եւ ձեռքի տակ ունենալ Shot Sport ու հետևել սիրելի սպորտային առաջնություններին։ Այսօրվա համար այսքան, ցտեսություն։ Հաջողություն։